ինչքան բռնեց ապեր։ Ապե դե ձեր գյուղը աերոպորտին կպած ա, մի 1500 տու իջի ցավդ տանեմ։ Մոտս ռուբլի ա, ռոսիյսկի, կլնի։ Կլնի, էս Խոպանից ես գալի ապեր։ Ապեր, Վոронեժ էինք, պադ Նիժնի Պսկով։ Ես ու մաման էինք գնացե, մաման մնաց ընդ սվաղի գործը վերջացնի, ես է ասիմ գամ պապային ու աղբորս տենամ էլի եթամ, ընդ սյաշկի գործն ենք սկսեմ։ 1500 ռուբլի ապեր։ Մերսի։ Քեզ մերսի, աղբեր ջան։ Ալո, ապեր, բարով եմ եկել։ Բարով չեմ եկել։ Էս պապան ուր ա։ Մեն բաղջի ամենամեծ խնձորի ծառը հիշում ես։ Այ, նա չորսը։ Ինչ։ Արա, դե աչիս չորրորդ ա էլի։ Պապան բարձրացավ էն ծառը, որ խնձոր քաղի, ոտը սոտ տվեց ու ինքը ընկավ ներքև։ Մենք կորցրինք պապային։ Ոնց կորցրինք։ Ասենց, կորցրինք։ Ալո, իսկ ծառի տակ նայել եք։ Գնաք իրար հետ նայեք, ապեր։